Sie Elines, das Assumen pari pari Luis, Neues Gatnavumek Anahiti Hohanotsum, Bites Benaganabar, Eisankam, Inspestes Numu, Grahumek, Im Hohanotsum Chen, Gatnavuman Brunatapiti Hohanotsum, Ida Paradratum Sovel, Patrastelmek, MPC Hammer Jasatesak, Vor Avelishat, Patrastelen, Avak Selendi, Martik, Eisinken Mesh Tatik Nerem, Հենց իրապողադրատոմ սովեր հարգելիներս պատրաստելու ենք, ուրեմն այն ուտեստը, որ ուզում եմ այսօր ձեզ ներկայացնեմ, ուտեստի հետ ես նույնպես ունեմ հիշողություններ, իմ տատիկներ էր պատրաստում, շատ ենք սիրում, տարբերությունը նա էր, որ այդ ուտեստը պատրաստում ենք թուջի մեջ, այն էլ փռում, արդեն իսկ պատկերացնում եք, չէ, ինչ համեղ կստացվեր, հապա-հապա կռահեք տեսնեմ ինչ են պատրաստելու, ինչ ենք ձեր հետ միասին պատրաստելու, քանի որ շատ պարզ, շատ մատչելի, բոլորիս հասանելի բաղադրիչներով ուտեստ ենք պատրաստելու, ինչ անհրաժեշտ մեզ թթու կաղամբ, կարտոֆիլ, չրեր ու արդյունքում ունենում ենք համեղ անմահական ուտեստ, դե ինչ, անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Մնկացա այն մեջ տեսնում եք, չէ, որ դրված է կարտոֆիլ, լավ լվացված է, կեղևահանած չի, եփում ենք կեղևով, նախընտրել ենք կարմիր կեղևով կարտոֆիլը, շատ-շատ համեղ է, իր տեսակը սորտը, այսպես ասած, լրիվ ուրիշ է։ Առաջի գործողությունը, որ անելու ենք, դա սպասելու ենք կարտոֆիլը եփվի, ուրեմն կեղևը հանենք ու անցնենք հաջորդ գործողությանը։ Հաջորդ գործողությամբ տեսնում եք, այստեղ ունենք թթու կաղամբ, խաշած կաղամբ չի, թթու կաղամբա, իրանք օգտագործում են այսպիսի գլխով թթու կաղամբ, պոչի մասը այսպես թողած, դիտավորյալ թողած է այսպես, քանի որ կարողանանք տերևները ճիշտ հանենք, ռիմատատիկը նախընտրում է այս ձևով։ Հիմա թթու կաղամբը առավոտից հանել ենք, լավ լվացել ենք, ջրի մեջ թողել ենք ու տեսնում եք ինքը այսպես հերթով սիրուն իրան հանելու ենք, մաքրելու ենք, ունենալու ենք լավ խոշոր տերևներով, այսպես ասած կաղամբի տերևներ ենք, հա, ունենալու, հեսա փորձեմ մեկը կտրեմ, որ պատկերացումը ճիշտ լինի, ահա, այսպիսի մեծ տերևներ են մեզ անհրաժեշտ, բնականաբար կոշտուկները հեռացնելու եմ, հիմա որպեսի ձեր ժամանակը շատ չտանեմ, տերևներն առանձնացնեմ, կոշտ մասերը նույնպես, ընթացքում կարտոֆիլը կեփի ու կմիանանք ձեզ։ Ձեզ նկարեմ, մինչև ես ընդեղ կաղամբի տերևներն էի մաքրում, ստեղ ռիմատատիկս լա տեսեք ինչ հետաքրքիր ձևով է ծավալը մաքրում, էլի էն իրա ռեցեպտների գիրքն է, ես էլ ինքը իրա ծրի գործը լախնանված ձեղքերով, ես էլ ես երբեց կարտոֆիլը, մաքրվեց կաղամբը, մաքրվեց նաև բլղուրը, մի քիչ խոշոր, շատ մանր բլղուր չենք վերցրել, հիմա ինչ ենք անում, ես արդեն հասցրել ենք լվանանք, ստե նայեք ռիմատատիկի մատերի ձեռի գործը այնպես չէ, որ սող կտրել է ինչ-որ նոր բանա, որ ես նկարում եմ, չէ, ուղարկի ես ձեռքերով, որ կտրում են, դա արդեն հրիվ ուրիշ նուրբ աշխատանքա հետաքրքիր, համենայն դեպս իմ համար, ինչևէ մի խոսքով, նայեք իրա հետաքրքիր սոխը կտրելու ձևին, համ կտրում ենք, համեսա էլի ռիմատատիկին հարցնելու են, որ
Այո, հիմա ճան, բայց նա հիտ նովա որ գալիսաց էր դու։ Ես կան բան։ Ընտեղ ունենք լավար, չդեր, որ օգտագործելու ենք համեմունքների ձև ու կարմիր պղպեղ և տետս, որ տարիներ շարունակ պատրաստում է մեր տատիկը, բայց պետրն իր անբաժան մասն է, ինչպես նաև այս տարիքում այս սարքը։ Այստեղ կաղամբները ես նախընտրել էի թողեմ սենց, քանի որ Ռիմա տատիկի ճաշակը չգիտեի, ճիշտ են չէ, ասում ինչքան խոհանոցում կային, այնքան էլ բնավորություն ու Ռիմա տատիկս խոշոր տերևները կիսում է, որ մի քիչ փոքրոց ստացվեն, ասում է ես սպասուցն եմ լավ մեծանում, այնպես որ ճաշակի հարցը մեծ եք ուզում մեծ թողեք, միջին չափի եք ուզում կիսեք։ Նայած կողամն էլի, կողամը սենցը փոքրեք է։ Տերևները մի հատ էլ վերամշակենք, կանաչին կտրտած ասոխը, կարտոֆիլը եփվում է, մնում է մի հատ սոխառատանենք ու անցնենք հաջորդ գործին։ Ես էլ կարել էլ կիսենք այդ խոշորները։ Պատրաստում ենք սոխարատ բուսայուղով, ունենք եգիպտացորենի բուսայուղ, մեկ էլ մի քիչ էլ երևի սովորական կավելացնենք, որով հետև առատ սոխարած է մեզ պետք, սոխը մանրել ենք, բուսայուղը լցնում ենք, կարտոֆիլը կեղևահանում ենք հավեսով ասել խոսալով, ու գնում դեպի գազօջախի մոտ, գնացինք հաստպատերով կացայի մեջ ենք գտնելում, իրոպե անջատ եմ, որ կարեն եմ տալ։ Սեղ արդեն սոխարածն ենք պատրաստում։ Դեպի զավան էլ եմ սրա, եստեղ եք պահելա։ Այստեղ սոխարածը պատրաստելուց հետո ավելացնում ենք հնգույրը, խոշոր հնգույրը, խոշմանը ու մի հատ սիրան, այսպես լավ հավեսով խառնում ենք, թողում ենք երկու րոպե։ Ստանում ենք այդպիսի մասը, ծավալը մի քիչ եփվի ընթացքում, հլա տեսեք Ռիմա տատիկս ես ինչ անում, ես իր ձեռքի շորն է, այն էլ թթուլավաշը մկրատով մանր-մանր հավեսին կտորների է բաժանում։ Այստեղ կեղևահանել ենք կարտոֆիլը ու շարունակենք։ Այստեղ տրորել ենք կարտոֆիլը, ավելացրել չրերը, այստեղ կացան բերել ենք սոխառածով, ուրեմն ծավալով, հիմա ինչ ենք անում, բնականաբար տեղա փոխում ենք հարմար ձևով։ Ստի խառն է։ Հա, խառն է։ Անեք դուք խառն եք, ծողը։ Սպասի, տեսեք, որ Ռիմա տատիկը մանրակրկիտ ձևով խառնում է, ավելացնում չրերը, հետո էլի կարտոֆիլը, արդեն իսկ անուշ բուրմունք է տարածվել մեր խոհանոցում։
Ավելացինք կանաչին նաև կտրտած համեմունքները դեռ ոչ ունենք ավելացնելու աղը ու սև ու կարմիր պղպեղը հիմա մի հատ լավ խառնենք նայենք աղամանին ինչքան հաճելի սիրուն աղամանա ու խառնենք համեմենք Ալես քաղցրը թե կծու գծույա դառնա դաշը Հիմա էլ սև պղպեղն ենք ավելացնում ու աղ ու մի լավ խառնել Հիմա ռիմատատիկի վստահությունից հետո լավ խառնել եմ շատ անուշ համեղ արդեն կարտոֆիլի ու համեմունքներով հարուստ խյուս ունենք ինչ ենք անում փաթաթում ենք մեր տոլմաները փաթաթում ա ռիմատատիկը Իս խնամված սիրուն ձեռքերով, իմ կարծիքով, իմ մտածելակերպով տոլմափաթաթելու հատուկ, այսպես ասած, տարբերակ չկա, փաթաթում ենք ով որ ձևով կնախընտրի, ով որ ձևով սովորա, մեր ռիմատատիկն էլ ունի իր փաթաթելու տարբերակը։ Այսպես մնացածը կադրից դուս հիմա անցել ենք ասած ռիմատատիկին ամենահաճելի ու վերջնական տեսարանին շարում ենք մեր փաթաթած տոլմաները կադրից դուրս ասում եմ ռիմատատիկ կարամ ես էլ փաթաթեմ ասում եմ հաբա ոնց դու բանը չդես, հա? Դու ասել ես, որ կարտոշկով ամեր կարտոշկով։ Հա, ասել եմ, կարտոֆիլով, չրերով, ձավարով, ձավարը լիցնում ենք, որ կպչունությունը տա, չէ? Հա, հա։ Նորից համենունքներով, մի խոսքով։ Երեխեք ջան, ասենց, հավես, հաճելի։ Սիրուն տեսարան, որ պատրաստում է մեր 88 տարեկան ռիմատատիկ, ձեռքերը խնամված, կոկիկ, հաճելի տատիկ, Երան բոլորիս, այս հենց ծերություն մտնի, ոնց ռիմատատիկն է։ Մի խոսքով շարում ենք, ջուր ենք լցնում, ապսենք։ Շարում ենք իրարից քիչ հեռու-հեռու, որ էփը լավ կատարվի։ Ահա։ Շատ մեծ նշանակություն ունի։ Ահա, այդ չգիտեի, որ ճիշտ ասեմ։ Ահա, վրան ապսենք դնելու ռիմատը։ Հա՞։ Ապսենք դնելու։ Անպայման։ Ապսեն դնում ենք, ջուրը լցնում ենք։ Ու Սպասում ենք մինչև եփվի։ Խնդրեմ հարգելիներս, մեր անուշահամ, անուշաբույր տոլման արդեն սկսել է եռալ, չենք շտապում, թողելու ենք հանգիստ եռա, ծանրոտ չենք դրել, քանի որ դրա կարիքը չկար, հիմա սպասենք եռա և համ տեսենք, ինձ թվում ա փորձեցի նկարահանել ամեն մի մանրուկ, այնպես որ պատրաստ եք, թողնենք եռա։ Ուրեմն հարգելիներս տեսնում էիք, չէ տոլման նկարում էի, լավ էր տեղը տեղին, անակնկալ ձևով,
SMS ստացա, որ ժամանակից շուտ եմ գնում օդանավակայան, քանի որ երկու չվերթ ունեմ դիմավորելու, դրա համար տորմայ վերջաբանը չնկարահանեցի, չստացվեց, ամեն դեպքում արդեն պարզ է, իրան շատ հաճելի է սառը ճաշակել, շատ խոմեղ է, խորհուրդ կտամ, պարտադիր պատրաստեք, վստահ եմ կհավանեք, պարզ, հարմար, բոլորիս հասանելի բաղադրիչներ էին, իսկ այսօրվա տեսանյութի ավարտը, գիտեք չէ, ոնց եմ միշտ ասել, դե մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում, իսկ այսօր ուրիշ ձև եմ ասում, ասում եմ դե մեզ բարի ճանապարհ, ձեզ բարի դիտում, կհանդիպենք հաջորդ տեսանյութում.